Սալովակը կգտել եմ YouTube-ում Armenian Pop գրելուց հետո։ Հետաքրքրեց, թե ինչ եմ լսելու ու տեսնելու հայ տղա երգում։ Ասեմ, որ Վերնագիրը կարդալուց հետո միանգամից հիշեցի հայ տղեկ խումբը։ Ինչի անդրադարձա հայ տղեկ խմբի։ Նրա համար, որտեղ հայ տղեկ խմբի գործունեությունը լրիվ արտահայտում է հայ տղու կերպարը։ Եվ ինչի նկատի ունի Եվան հայ տղա ասելով։ Կամ ինչու հենց երգի Վերնագիրը հայ տղա։ Այդը что? Что за поколение хэ? Почему хэ? Տեսալովակը սկսում է հեծանիվ քշող տղուց, երկու մեծ մարդիկ նստած շախմատ են խաղում։ Եվ թվում է, թե անիմաստ պանորամա է, բայց վերջում հասկացա, թե ինչի համար է այս ամեն ինչը, որ վերջում գրված լինի երգչու անունը եւ Վերնագիրը թերթի վրա։ Այս գործունեությունը արդարացնում է միայն սրանով, ավել ոչ մի բան։ Անցանք։ Ծաղիկ ջրող տղա, արդեն հետաքրքիր է։ Երեխան հեռադիտակով պատուհանից դուրս է նայում եւ կարծես ինչ-որ բանի է սպասում։ Հետո եկավ իր հայրիկը։ Անկեղծ ասած, երբ հայրիկը եկավ, ես միանգամից մտածեցի, որ հեսա ջղայնանալու է տղու վրա, հեռադիտակը վերցնելու է ու ինքն է սկսելու նայել։ Բայց հետո մտածեցի, որ այդքան պրիմիտիվ չի լինելու այս ամեն ինչը։ Ես ոնց հասկանում եմ հայր ու տղա հիվանդություն ունեն, ասենք հեռադիտակով պատուհաններին նայելու։ Հերոսուհին գալիս է եւ վարակույրը բացելով սկսում է պատուհանի մոտ փոխվել։ Ես ճիշտ եմ հասկանում, որ աղջիկը գալիս է վարակույրը բացում ու սկսում է պատուհանի մոտ փոխվել։ Ի՞նչ է տենց անում հիմա։ Փոխվելուց գոնե փոխվել է դրսի շորերը հագնել։ Իմ կարծիքով այդ անիմաստ կադրը պետք չէր, որ տան մեջ շուտ հավերժվում ու պատտվում է։ Չգիտեմ 1.6-ից միջև 1.44-րդ վարկյան։ Ասելու բան չունեմ, ընդամենը նայեք։ Իմ հոգում լույսեր բարձ, եթե սա աչքերդ ես, հասկացա որ ես այսպես չեմ կարող, սիրում եմ քեզ։ Իմ հոգում լույսեր բարձ, եթե սա աչքերդ ես, հասկացա որ ես այսպես չեմ կարող, սիրում եմ քեզ։ Այս ժամանակի ընթացքում միակ լավ բանը, որ եղավ, դա այն էր, որ հիվանդ տղեն, որին շտապօգնություն եկել էր, որ տաներ, չգիտես խի կամ չգիտես ինչից հասկանում է, որ այդ աղջիկն է գալի, երևի ավտոյի ձենից է հասկանում, որ կոնկրետ այդ աղջիկն է։ Ուշքի է գալիս, նայում է շփտում է եւ նորից պարկում է։ Հետո մեքենան ճանապարհին փչանում է։ Նու չնայած անտեսելով այն հարցը, թե աղջիկը ուր էր գնում, քի էր գնում, երկելով, բայց կարային գոնե նենց անեն, որ այդ փչանալը մի քիչ բնական է լեր, էլի։ Հիմա որ ասենք, ասեն տեղին չեմ ասում։ Նայեք ինքներդ։ Չնայած այն հանգամանքին, որ մեքենան փչացել է 202 վարկյանում, աղջիկը նորից քշում է ավտոմեքենան եւ գնում է չգիտես թե ուր։ Ու պարզա, որ արդեն մենք տեսնելու ենք տեսաոլովակի հերոսին, տղային այդ հայ տղուն, որ Եվան երկում է նայր յարն է։ Հաջորդ վարկյանին արդեն տղան սարկում է մեքենան։ Բայց 202-ում փչացել էր մեքենան։ Երկուսրոյինը ավտոն դեռ սարկվում է։ Մի վարկյան անց աղջիկը դեռ համառորեն քշում է մեքենան։ Ուր է գնում։ Անտեսելով այն հարցը, թե ուր է գնում, ես կասեմ, ո՞նց է գնում։ Շատերը տհաս կոմենտներ գրելուց չեն հասկանա, թե ինչու եմ ես այսքանը ասում։ Կասեմ, որ պարզ է, որ աղջիկը մեքենան քշում է, դա արդեն սարկվելուց հետո է, բայց ես կասեմ, որ տեսալովակում դա ընդհանրապես չի հասկացվում։ Ընդհանրապես չի հասկացվում։ Ստանալով այն հարցի պատասխանը, թե աղջիկը ուր էր գնում, մենք էլ մենք տեսնում ենք հաջորդ կադրը, որ աղջիկը գալիս է եւ տղուն տալիս է ինչ-որ թուղթ։ Երևի խոպանից փող են ուղարկել տղուն եւ տղան ժպտում է։
Մտածում եմ, որ խոփանի փողն է եկե։ Ինչպես հասկացա, աղջիկը աշխատում է հայ փոստում։ Տղան բացում է ծնարը եւ տեսնում է, որ գրած է՝ «Դու իմ յարն ես»։ Ուրիշ պատճառ չեմ գտնում, թե ինչու նա պետք է բերի տղուն ծրարտա։ Կամ էլ երևի թե սա ինչ-որ մտածված բան է։ Լավ, շարունակենք դիտել։ Միգուցե կստանանք մեր հարցերի պատասխանը։ Տղան սրճարանում նստած սուրճ են բերում տալի ու կողքի սեղանից կամ այն աղջկանից ոնց հասկացանք վրեն գրած է հայ տղա ժպտում նայում են իրար Ինչի համ Հետո հասկանում ենք, թե ինչու էր աղջիկը խոտերի մեջ երգում, պարում։ Նա սպասում էր հեծանիվով տղային։ Այսպիսի խոսքը աղջիկները սպասում են սպիտակ ձևով ասպետին, բայց մեր հերոսուհին սպասում էր 24 կորոստանի հեծանիվով տղային։ Վերջնական կասեմ, որ եթե Վաչեի Բալա երգի տեսալովակը դուրս եկել էր որպես առանձին գործ, որը շատ-շատերը չհասկացան եւ սկսեցին անիմաստ կոմենտներ գրել։ Բայց կասեմ, որ այս երգը դուրս չեկավ եւ դուրս չեկավ նաեւ թե գունային աշխատանքը Եվ թե սցենարային։ Ըստ իս տեսահոլովակը հայ տղու մասին չէ, այլ նրա մասին, թե ինչպես հայ աղջիկները կպցնեն հայ տղեկին։ Եթե դուք համամիտ չեք, ապա դա ձեր սուբյեկտիվ կարծիքն է։ Subscribe, like եւ սպասեք նորանոր վիդեոների։ Հավատացեք, դեռ մենք շատ տեսահոլովակներ ենք անդրադառնալու։